Պաշտպանության նախարարությունն ադրբեջանական կողմի հերթական ապատեղեկատվությունն է որակել տարածված Լուրերա թեիփեր Գեղարքունիքի մարզի հայ-ադրբեջանական սահմանային հատվածում հայկական զինվաճուժերի կողմից ադրբեջանական դիրքերը մի քանի ժամ շարունակ գնդակոծվել են։ Ըստ ՊՆ-ի հայկական զինվաճուժերն ադրբեջանական դիրքերի ուղությամբ կրակ չեն բացել, ավելին ադրբեջանական կողմն է անկանոն կրակահերթ արձակել, որոնց հայկական կողմը չի պատասխանել։ Ադրբեջանի իշխանության կողմից հայ ռազմագերիների եւ պահվող քաղաքացիական անձանց նկատմամբ մտածածին մեղադրանքների հիման վրա իրականացվող քրեական հետապնդման ողջ գործընթացը զուգորդվում է արդարդատականության հիմնարար իրավունքի տարերի երաշխիքների կոպտագույն խախտումներով։ Այս մասին ասվում է միեդում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչի տարածած հայտարարությունում։ Դրանում միաժամանակ կոչ է արվում զերծ մնալ ապօրինի դատապարտվող հայ ռազմագերիների խնդրի վերաբերյալ հրապարակային քննարկումներից։ Էջմիածնում նռնակի պայթյունից երկու մարդ է մահացել, իրավապահները պարզել են, որ հայր և որդի վիճաբանել են, որի ընթացքում ալկոհոլի ազդեցության տակ գտնվող 33-ամյա երիտասարդը ծեծել է հորը, ապա ննջասենյակի թաքստոցից վերցնելով նռնակը պայթեցրել է այն։ 48-ամյա տղամարդը մահացել է, որդին մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, որտեղ մահացել է։ ԱԱԾ-ն առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքեր է բացահայտել։ Մի դեպքում խոսքը հայ-իրանական սահմանին Իրանի քաղաքացուց ստացված առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների մասին։ Մյուս դեպքում այն Հայաստան են հասցրել Իսպանիայից, Զվարթնոց միջազգային օդանավակայանում, սակայն հայտնաբերվել է։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 54 նոր դեպք, մահացել է 4 մարդ։ Առողջապահության նախարարության փոխանցմամբ ունենք 87 առողջացած։